Կամո Ցուցուլյանը եկավ շտաբ, որը հենց գործում է գյուղի տարածքում։ Քաղաքացիական 453 ա դառել։ Մեր 209 մնացել է։ Մեր 209 մնացել է նույնը։ Հա։ Մեր մահ պետք չկա։ Երեք հոգի կտպնեի ծառայողներ են երկու անօդաչուներով։ Պետք չի, մեր ուժերը բավարար է։ Պետք չի ոստիկանության։ Լսում եմ, պարոն գեներալ։ Բավարար։ Սրանք ի՞նչ թվեր են, պարոն Ցուցուլյան, կփոխություն կնայեք։ Մեր աշխատանքային, մեր անձնակազմի թվերն են, հա։ Մի քանի հարյուրի են ասում, հա։ Իհարկե։ Եվ կոնկրետ ջրասուզակների մասով կա, արդեն սկսել են լճում որևէ որոնողական աշխատանք։ Արդյունք չկա, ջրասուզակները այնտեղ անելիք չունեն այս պահին։ ՊՆ-ից էլ են, հա, աշխատակիցներ միացել որոնողական աշխատանքներին։ Այո, այո։ Շատ թիվը։ Թիվը այս պահին 3 հոգի են, բայց անդադ աշխատում են։ Ինչ գործառույթով։ Անօդաչու տեխնիկական միջոցառումներ են իրականացնում։